Ձարգո վարչապետ, կարգարժան հյուրեր, հարգելի գործընկերներ, սիրելի վետերաններ, ուրախ եմ ձեզ ողջունելու մեր համակարգի համար առանձնահատուկ նշանակություն ունեցող դատախազության 101-ամյակի և դատախազության աշխատակցի օրվա արդիվ մեր հարկի տակ գտնվելու և տոնը մեզ հետ կիսելու համար։ Նոր 100-ամյակում համակարգի տարեդարձ նշելու առաջին առիթն է սա, ինչը խորհրդանշում է 100-ամյակի փորձառությամբ հարստացած, բայց և արդիական համակարգ ունենալու իրողությունը։ Այս արդիվ ուզում եմ սրտան շնորհավորել բոլորիս, դատախազի, դատախազության աշխատակցի պարտավորեցնող և հպարտության վսեմ զգացումներ առաջացնող կոչում ունենալու համար։ Առաջին հերթին շնորհավորանքիս խոսքերն ուղում եմ մեր սիրելի վետերաններին, որոնք համակարգի կենսունակության, մեր երկրում իրավակարգի ամրապնդման գործում ունեցած վաստակին համահունչ շարունակում են ապրել իրենց հարազատ համակարգի առօրյայով, ուրախանալ ձեռքբերումներով, հոգեպես ու բարոյապես նեցուկ կանգնել, իրենց փորձն առաջարկելով նպաստել դժվարությունների հաղթահարմանը։ Դա թանկ է մեզ համար։ Շնորհակալություն ձեզ մեր պետության համակարգի կայացման ամրապնդման գործում ներդրած ավանդի համար։ Հարգելի ներկաներ, նման մասնագիտական տոներին ընդունված է խոսել ձեռքբերումների մասին, գնահատել կատարած աշխատանքը, խոսել անելիքներից։ Այդ համատեքստում կցանկանայի առավելապես շեշտադրումները կատարել այն արժեքների և առաջնահերթությունների վրա, որոնց հենքին կառուցում ենք այսօրվա և վաղվա դատախազությունը։ Որպես չափազանց կարևոր ձեռքբերում ուզում եմ առանձնացնել միասնական դատախազական համակարգի կայունությունը, իր սահմանադրական կարգավիճակին հարիր դիրքերում ամուր կանգնած լինելու իրողությունը։ Այդ կայունության հիմքում ժառանգված ինստիտուցիոնալ հիշողությունն է, առելի պատմական փորձը, պարտականությունների կատարման նկատմամբ պատվախնդիր և պատասխանատու վերաբերմունքի ցուցաբերումը, ընդհանուր գործի և արդյունքի հանդեպ հոգատարությունն ու սրտացավությունը։ Նման որակները չեն կարող արտահայտվել առանց պետական մտածողություն կրելու, առանց արկածախնդրությունից, ինտրիգներից, աշխատանքային գործունեության ընթացքում քաղաքական հայացքներին կամ մանիպուլատիվ էֆեկտով տարատեսակ տեղեկատվական հոսքերով ներշնչվող տրամադրություններին տուրք տալուց կատարելապես զերծ մնալու, բացառապես օրենքով սահմանված գործառույթների շրջանակում լինելու անհրաժեշտության խորքային գիտակցման։ Որակներ, որոնք լավագույնս դրսևորվելով, հատկապես նախորդ տարվա պատմական շրջադարձային իրադարձություններից հետո ծավալված, հատկապես ծանր, առանձնապես ծանր հանցագործությունների բացահայտման, հիմնավորման, քրական հետապնդման, մեղադրանքի, պետական շահերի պաշտպանության դատախազական գործառույթներն իրացնելիս, էապես նպաստեցին մեր երկրում իրավական կայունության և անվտանգության պահպանման ու ամրապնդմանը, քրեայիրավական ոլորտում գործընթացների բնականոն շարունակականությանը։ Ուզում եմ բոլորիդ հատուկ շնորհակալություն հայտնել այդ քննությունը բռնելու, պետական ծառայողին հարիր քաղաքականապես չեզոք, բացառապես մասնագիտական դաշտում մնալու վարկագից և հավատամք դրսևորելու համար։ Դրանով դուք իբրև անհատ և իբրև հավակականություն ամրապնդում եք մեր պետականության կայացվածության, շարունակականության և դատախազական համակարգի դրա անկախտելի մասը լինելու համոզմունքը։ Այսօր էլ մեր դատախազները անհաղորդ մնալով ուղղորդված տեղեկատվական հոսքերով բարոյա հոգեբանական ճնշումներ գործադրելու փորձերին, չտրվելով մեղադրյալների, անբաստանյալների, նրանց կողմնակիցների սպառնալիքներին, մանիպուլյացիաներին, բարեխղճորեն իրենց ծառայությունն են կատարում, ծանրաբեռնվածությունից երբեմն կորցնելով ժամանակի զգացողությունը, հաճախ իրենց ձեռքերով ընտանեկան ջերմ ու տաք միջավայրում լինելու հասանելի հնարավորությունից։ Շնորհակալություն հանուն ձեր մասնագիտական պարտքի այդ զողողությունների և կամքի դրսևորման համար։ Հարգելի գործընկերներ, նախորդ տարվա ընթացքում տեղի ունեցած շրջադարձային իրադարձությունների ամենակարևոր արդյունքներից մեկը, ինչի մասին արտահայտվել են բազմիցս, հանցագործությունների և հատկապես կոռուպցիայի անարտալությունների նկատմամբ հանրային անհանդուրժողականության մակարդակի կտրուկ բարձրացումն է և հանցավոր երևույթների վերաբերյալ իրավապահ մարմիններին իրազեկելու հարցում քաղաքացիների աննախադեպ նախաձեռնողականությունը։ Կարող ենք վստահաբար փաստել, որ հանցավորության դեմ պայքարում ունենք անգնահատելի այնպիսի գործընկեր, ինչպիսին ակտիվ, երկրի ապագայով ու լիարժեք օրինականության հաստատմամբ շահագրգիռ Հայաստանի Հանրապետության քաղաքացին է, որն իր նախաձեռնողականությանը համարժեք արդյունքների ակնկալիքով քրեական հետապնդման մարմինների նկատմամբ անհամեմատ ավելի պահանջկոտ է և հետևողական։
Գաղտնիք չէ, որ այս աննախադեպ ակտիվությունը հանգեցրել է իր ապա բոլոր մարմինների գերծ անհրաբերվածության, բայց դա մեզ համար ոչ թե տրտընջալու, այլ առավել մոտիվացվելու կթան է։ Մենք իրավունք չունենք վատնելու դժվարությամբ ձեռք բերված և վստահ եմ շատ երկրների իրավապահների համար դեռևս անհասանելի երազանք թվացող այս կապիտալը։ Հանրային վստահության ձեռքբերումը իրավապահ բոլոր մարմինների անխոնջ համակարգված աշխատանքի արդյունքն է, հիմնված փոխադարձ հարգանքի, համագործակցության ոգու, հանցավորության դեմ պայքարում, ներքին անվտանգության համար մղվող անողոք պատերազմում միևնույն բարիկադում միմյանց թիկունքը պահելու ընդհանուր ընկալումների վրա։ Հաստատված աշխատանքային առողջ հարաբերությունների արդյունավետ գործակցության համար շնորհակալ եմ իրավապահ մյուս օղակների մեր բոլոր գործընկերներին։ Մեր գործունեության համակարգվածությունը հանրապետությունում իրավական հավասարակշռության պահպանման, Հայաստանի ստանձնած միջազգային իրավական պարտավորություններից չշեղվելու հիմնական երաշխիքներից մեկն է։ Հենց այդ երաշխիքների անշեղ ապահովման, ինչպես նաև անձանց սահմանադրական և հիմնարար իրավունքների պաշտպանության հարցում սայթակումներ թույլ չտալու դիտակցմամբ էր պայմանավորված, որ հուսափեցինք հատկապես կոռուպցիոն հանցագործությունների դեմ ծավալուն պայքարում անհեռատես շտապողականություն դրսևորելուց։ Եվ այսօր ես առանձնակի հպարտությամբ եմ ամրագրում, որ կոռուպցիայի դեմ պայքարում մենք նախորդ տարի ունեցել ենք աննախադեպ արդյունքներ, ինչպես քրեական գործերի հարուցման, քրեական հետապնդման ենթարկված և դատի տրված պաշտոնատար անձանց, այնպես էլ պատճառված վնասի վերականգնման ուղղություններով, թվային ցուցանիշներով այսօր չեմ ծանրաբեռնի։ Միայն նշեմ, որ բոլոր նշված ուղղություններով մենք ունենք նախորդ տարիների համեմատ անգամներով ավելի արդյունքներ, սակայն կարծում եմ ամենալուրջ արդյունքը դա օրենքի առջև բոլորի հավասարության համընդհանուր ընկալման արմատավորումն է։ Հավաստիացնում եմ, Հայաստանի Հանրապետության դատախազությունն ունի բավարար ներուժ, առանց որևէ կաշկանդվածության իրացնելու սահմանադրական իր անկախ կարգավիճակից բխող գործառույթները այս պայքարը նույնպիսի հետևողականությամբ շարունակելու համար, անզիջում պատրաստ լինելով ցանկացած բացահայտ ու կողարկված հակազդեցության։ Մենք հպարտանում ենք այն արդյունքներով, որոնք արձանագրել ենք պետական շահերի պաշտպանության դատախազության բացառիկ իրավազության իրականացման ոլորտում։ Միայն 2018 թվականի ընթացքում դատախազության ստորաբաժանումների կողմից հարուցված պետական շահերի պաշտպանության հայցերով, ներկայացված հաղորդումներով, հարուցված գործերով և քնչական մարմիններ ուղարկված զույթերով բացահայտված պետությանը պատճառված ընդհանուր վնասը կազմել է շուրջ 36 միլիարդ դրամ։ Պետական շահերի պաշտպանության հայց հարուցելու իրավարության շրջանակներում մեր ուսումնասիրությունների արդյունքում է հնարավոր դարձել բացահայտել առանձին ոլորտներում պետության կողմից իրականացված ծրագրերի շրջանակում տևականորեն կիրառված կոռուպցիոն սխեմաներ։ Չնայած վերոնշյալ ձեռքբերումներին, մենք ևս մեծ հաշվով բավարարված չենք արդյունքներով, որովհետև վստահ ենք, կարող ենք ավելին անել, որովհետև առկա է ավելին անելու հասարակական ադեկվատ պահանջ։ Մեզ համար արդեն իսկ տեսանելի ու շոշափելի է, որ կոռուպցիայի դեմ քրեիրավական պայքարի արդյունավետությունը բարձրացնելու տեսանկյունից ուղղակի հրամայական է պետությունից գողացված ակտիվների վերադարձման իրավական մեխանիզմներն ընդլայնելու խնդիրը։ Մենք տեսնում ենք դրա լուծումը օրենսդրական փոփոխությունների միջոցով, հիմնված սեփականության անձեռնմխելիության մասնավոր և սոցիալական արդարության վերականգնման հանրային շահի հավասարակշռման վրա։ Քաջ գիտակցում ենք, որ կոռուպցիայի դեմ պայքարի արդյունավետությունը հնարավոր չէ բարձրացնել առանց կանխարգելման, ուսուցման, վերլուծության բաղադրիչների զարգացմանը միտված ինստիտուցիոնալ մոդելային նոր կառուցակարգերի և ոգեշնչված լինելով դրանց ներդրման ուղված ընթացող բարեփոխումների մեկնարկով ներգրավվել ենք համապատասխան ռազմավարական լուծումների մշակման և բյուրեղացման գործընթացներում։ Մենք մշտապես հետևողական ենք քրեադատավորական գործընթացներում անձի իրավունքների լիարժեք պաշտպանության ապահովման գործում և իբրև միջդատական վարույթի մօրինականության ապահովման, քրեական քաղաքականության մշակման պատասխանատու դատախազությունը ձգտում է միջազգային լավագույն փորձի, եվրոպական դատարանի նախադեպային իրավունքի, առհասարակ իրավունքի զարգացման ժամանակակից տենդեսներին համահունչ գտնել առաջադեմ լուծումները, առաջնահերթ ուղղություններով փոխել պրակտիկան, ձերբազատվել նախկին տենդենցիոս ավանդույթներից։ Այս տեսակետից մեր ակնդետ ուշադրության կենտրոնում են նախնական կալանքի, ձերբակալության ոլորտները, արդար դատաքնության իրավունքի համատեքստում ակնդեմ հարցման,
Դատավարության ողջամիտ ժամկետների եւ քննության որակի ապահովման այդ համատեքստում նաեւ փորձակնությունների նշանակման կատարման պրակտիկա։ Գուցե դանդաղ, բայց համատեղ ուժերով հիմնավորապես բարեփոխելու ենք այս ոլորտները շահագրգիռ ու մասնագիտական բոլոր շրջանակների ներգրավմամբ։ Հարգելի գործընկերներ, մենք կառուցում ենք արդիական իրավական մտքի զարգացման այս հանգրվանին եւ մեր հասարակական պահանջներին բավարարելու միտված ակտիվ դատախազություն, հիմնված ֆունկցիոնալ անկախության ու չեզոքության հանրային հաշվետվողականության կոնցեպտների վրա։ Նշած ոլորտներում մեր արձանագրած հաջողությունները, որոնք դատախազության վարկի, հեղինակության եւ վստահելիության հիմնական կռվաններից են, թույլ են տալիս պարզ աչքերով եւ ինքնավստահությամբ նայելու ապագային, գտնվելու հանրային լայն վերահսկողության խոշորացույցի տակ, սխալներից հետևություններ անելու եւ կրելու լիարժեք իրավական, բարոյական պատասխանատվություն, ինչպես մեր պարտականությունների կատարման, այնպես էլ մեր նյութական ու գույքային վիճակի, մեր եւ մեր ընտանիքների անդամների կենցաղավարման, վարքագծի հարաբերությունների համար։ Մենք չենք երկնչում հասարակության առջև լինել բաց եւ անկեղծ եւ անմասն չմնալ դատաիրավական համակարգում տեղի ունեցող ֆունդամենտալ փոփոխություններից։ Դատախազի կոչումը պրոֆեսիոնալ, պատասխանատու, բարեխիղճ, բայց եւ հաստատակամ հիմնավորված որոշումներ կայացնելու եւ գործադրելու ունակություններով ոշտված պետական ծառայող լինելն է։ Անհատ ով գիտակցում է այս աշխատանքի պատասխանատվության ու լրջության աստիճանը, իր կոչման ու աշխատանքին վերաբերվում է իբրև առաքելության։ Անհատ, ով պետության ու պետականության կարող է լինելու գիտակցումն արտահայտում է ոչ թե հայրենասեր ծառայության վերաբերյալ ճառերով, այլ իր կողմից հեղինակող դատավարական յուրականչուր փաստաթղթի, յուրականչուր տողի ու բառի, այդ փաստաթղթի տակ դրվող ստորագրությունների մեջ պետության և քաղաքացու շահը տեսնելով ու համադրելով։ Անհատ, ով սեփական երկրի քաղաքացուն մարդուն վերաբերում է ընդգծված ակնածանքով ու պատկառանքով, պարզ, բայց եւ արժանապատիվ դիրքերից։ Այսօր մեր ներքին ֆիլտրերի գործադրմամբ ձգտում ենք հենց այս չափորոշիչներին համապատասխանող կադրերով համալրվել, ունենալով հենց այսպիսի դատախազների հանրույթի տեսլականը, իշխան մեր պետության, մեր ժողովրդի եւ մեր համակարգի լուսավոր ապագայի։ Ուստի, սիրելի գործընկերներ, ցանկանում եմ, որ պատիվ համարելով մեր հայրենիքին ու ժողովրդին ծառայելը, մասնագիտական ու պաշտոնական պարտականությունների բարեխիղճ կատարումը, մեր գործի արդյունքներից գոհունակության, բավարարվածության զգացումներ ունենանք նույնքան, որքան մեր հասարակությունը, արժանի լինելով մեր 101 ամյա պատմությանն ու Հայաստանի Հանրապետության դատախազության աշխատողի կոչմանը։ Խաղաղություն, ստեղծագործ ու բարեբեր աշխատանք եւ նոր իրագործումներ բոլորիս, հանուն համընդհանուր բարօրություն։ Շնորհակալություն։ Thank you.